Պարսկաստանի դեսպանատունը խոսքեր տվել, որ այդ գումարը միամսում այդ հարցը կլուծվի, քիչ-քիչ տան, իրանք ավել փոխտան այդ փողում ունեն, փաստորեն ուզում էին էս էլ յուրացնեին, մենակ այդ չէր, էս էլ հետը յուրացնեին, այդտենց լուծում չի լինում, մարդը մարդու քրտինքը չի ուտում։ Մեր սկզնական առևտուրը սկսելա մոտ արաբես հունիսի 20-ից։ Այս Բոյնիի տնօրենը Արմոն Հախվերդյանը տղաներին զանգահարել էր, իմ գործընկերներին, Փաշիկին, Յուրոյին զանգահարել էր, ասել էր, որ այստեղ սպանդանոցում նոր հաճախորդներ են եկել Իրանից, ու գնումներ են անում, միս են գնում, եկեք պայմանավորվեք իրանց հետ, գնումներ անեք։ Տղաները եկել են, պայմանավորվել էին այդ մսի առումով, գինը բարիշել են իրար հետ։ Տվյալ գնորդի անազգանը Յուսուփ Մուրադյա, որը եկել է Իրանի կողմից, ու իր համար մեր Հայաստանում գտնվող Իրանի դեսպանատունը խոսում, եկել են, աշխատել են, ես էլ եմ միացել իրանց, ու գար տվեցինք, առաջի ռեսը նորմալ փողերը տվել են, երկրորդ ռեսը ոչինչ, նորմալ տվել են, խոսքը երրորդ ռեսի մասին էր արդեն, դե մորթանողները շատ են, 30-ից 40 հոգի, 50 հոգի։ Մենք այս հարցը բարձրացել ենք, որ խնդրենք մեր պետությանը, մեր պետությունը մեզ մեղկալով, որ մեր քրտինքը, այս մարդկանց քրտինքը կա, որ մյուսից գառ են վերցրել, բերել են ստեղ, տվել են այս Բոյնին, Բոյնի տիրոջ կանչեն, ասեն ախպեր ջան, որ դու գիտեր փողը չի տալու, խես Բոյնից բացեք գառը մտել ա ներս։ Մորթը արվում էր օրեկան 600 գառ, 700 գառ, 600-700 գառն էլ խոսքը գնում է 100,000 դոլարների մասին։ Այս վերջի 4-5 օրվա մորթը, որ իրականացվել էր, մոտավորապես 500,000 դոլարի մասին էր գումարը, խոսքը, այդ գումարը չտվեցին։ Այսօր վաղը, այդեն զգզգեցին, հավաքվեցին, գնացինք Իրանի դեսպանատում, գնացինք, բողոքարկեցինք, այս խնդիրները բոլորը առաջարկեցինք իրանց, սկզնական մեզի ընդունել է Հիպատոսը, եթե չեմ սխալում, անունը Ֆալտիա, մեզի ընդունեցին, այդ խոսակցությունը արեցինք, եկանք, մեզի խաբար արին, բայց շաբաթորով կարող եմ ամիս ամսաթիվներ նշել, 14-ը 9-րդ ամիսը։ Գնացինք ընդեղ, օրը շաբաթ էր, դեսպանը մեզի ընդունեց, ու սենց առաջարկ արեց, ասես, որ Յուսուփ Մուրադին Իրանի կողմից ներկայացված շատ լուրջ մարդ է, լուրջ ցեղ ունի ինքը ընդեղ, ես իր համար ոտով գլխով պատասխանատու եմ, մենք պահանջեցինք, որ այդ ամենը թղթաբանության արվի, նա ամոթանք տվեց էլի, թե ես Իրանի կողմից մի ամբողջ ներկայացուցիչ, մի երկրի ղեկավարի կողմից վստահված անձ, դուք այսօր ինձանից գրություն եք ուզում, եկեք ասեց, նորից աշխատեք այդ մարդու հետ, իրան խաբել են Իրանում, նորից բերեք գառները, մորթեք տվեք, ամեն մի ռեսի մեջ կտանք ձեր գումարը նախնական կանխիկով, եւ 5 գումարից 20,000 դոլարով, 30,000 դոլարով մի ամսվա մեջ կմարեն։ Այդ տղաները թուղթ ունեն, որ երբ պետք է փողը տար, ոնց փողը տար, իսկ ձեր փողը լրիվ կա։ Լրիվ կա ցավը տանեմ։ Նու դեսպանի ասածով լրիվ եղավ։ Երկրորդ ռեսը, որ մորթեցինք, տվին մեր կանխիկ մեր գառի գումարը, այդ X գումարը, որ պետք է 5 պարտքից տան, չտվին դա։ Խաբարարին դեսպանատուն Հիպատոսը ասեց, Հիպատոսն էր ասել Յուսուփ Մուրադին, բա շատ են խնդրում, այս ռեսը գումարը սենց ստացվել, ուշա եկե սարավ, դուք ձեր երկրորդ մորթը իրականացրեք, մենք ես երկրորդ ռեսի հետ, որ գառները մորթնենք, գումարը ամբողջովին կտանք։ Երրորդ ռեսը, երբ որ մորթեցինք, խոսքը այս ֆուրի մասին է, որ հիմա կանգնած է, մորթեցինք ապրանքը, փողը նկարել են, ուղարկել են մեզի, մեր գործընկերը Օմարը գնացել էր, որ գումարը ստանալու, Օմարին վերցե տալ են դեսպանատուն, բայց ասել են, խնդրում եմ, թե մի բարձրաձայնի, որ հանգարց մենք սենց խնդիրներ ենք ունեցել, Իրանից էլ մեզի չեն վստահի, մեր գնորդները մեզի գումար չեն ուղարկի, սպասի հեսա գումարը կբերենք, մենք էլ հույսով ենք, որ մեր գործընկերը հեսա համոզել են, որ գումարը կա, հեսա կստանան, մենք արդեն դե 3-4 ժամվա մեջ այդ գրուզը մորթեցինք, վերջացրեցինք, գումարը հետո չեղավ, երկրորդ օրը արդեն բանվորական անձնակազմը միսը տեղավորել էր տվյալ երկրի ֆուրի մեջ, որ հիմա ստեղ կանգնած է, ուզում են ֆուրը տանեն ու սպասում են գումարին, ամեն րոպե, ամեն վայրկյան, սենց այդ օրն էլ ընցավ, հաջորդ օրը ուզում են տանեն, դե մենք արդեն որ ասում է, երկրորդ անգամ թակարդը չենք ընգնում, չթողեցինք մեքենան դուրս գար, համարները վրայից հանեցինք մեքենայի, ճիշտ ասած, որ մեքենան շարժվի գնա դեպի Իրանական Հանրապետություն, խոսքը գիշերվա մասին է, դե քանի որ մենք գիշերը ստեղ չենք մնում, իրանք իրանց կողմից բողոք էին ներկայացրել,
մասիսի բաժին։ Բողոքը ներկայացնելու դեպքում մեզ երեկոյան հրավիրել էին բաժին։ Բայց մեր հույս հավատն էլ այս պահին ֆորնա, որ այս մեքենան պահել ենք ստեղ, որ իրանց կողմից ինչ-որ բողոքներ կլինեն և այդ մեքենայի պատճառով մեր գումարները կտան։ Ու բացի այդ մեքենայի մեջ եղած միսը այս պահին գտնում մասը սառնարանը, մեզ կարաշանանք ձեզի ցույց կտանք։ Ընդհանուր պարտքի թիվը այս պահին մոտավորապես 140 միլիոն դրամի մասին է խոսքը, պլյուս 37 միլիոն ու կես խոսքը այս մսի մասին է, եկեք առաջանանք այս միսը ցույց տանք։ Ինչի՞ է միշտ չեք փորձել իրացնել։ Դե գիտեք խնդիրը ինչումն էր, նայեք այս միսը այս պահին, մորթ արվել է նորմալ, երևի տեսնում եք արդեն, այք կանանչել է։ Այսի արդեն փչացել ենք, իրա ժամկետից դուրս է եկել, իրավունք չունի։ Դե 3-ից 4 օր իրանք մեզի խաբեցին, սենց ուշացա։ Գործը, որ գնաց, հասավ արդեն քնչական, երկու մեքենան պլոմբել էին, որ չշարժվի, այս հարցի լուծումը տային, երկու օր այդտեղ մնաց, միջև մի հատ էլ, որ իջեցինք, արդեն օդափոխություն եղավ, կախեցինք ստեղ, արդեն ինքը ավտոմատ խնդիր առաջացրեց, էլ է։ Տարբեր մարդկանց գումարներ է։ Մարդկա, որ ասեն գառը տվել է մյուսին, այսօր եկել է փողն ա ուզում, ասում է փողը ստուր։ Այն մարդն էլ ոչ փող ունի, ոչ էլ ինչ-որ մի բան ունի, որ ծախի այդ գառը մարդկատիրը չտա։ Ստիպած մենք եկել ենք ստեղ, որ այդ փողը տա։ Այս ֆուրը միջև հիմա կայնած է ստեղ։ Չէ, ֆուրը կայնած է։ Ապրանքը մեջն է այլ է։ Հիմա դադրել է, որ չփչանա։ Եթե այս ֆուրը գնար, այդ գումարն էլ չէին տալու։ Հիմա այդ ապրանքը ոչ էլ են, այդ էլ ընդեա փչանալու։ 600 գլուխ խոշոր ոչխար գառի մասին է խոսքը գնում։ Մի հատ չի, երկու հատ չի, երեք հատ չի։ Խոսքը 600 գլուխ ոչխարի մասին է գնում, դա թիվը։ Դա հենց 50,000-ը, որ հաշվես, 30 միլիոն գումար անում։ Էսի 12-րդ մարտյան է, որ պետքա գնար։ Պարտքատերը առավոտից իրիկում մեր դրանդեն, ասա մեր գառի փողը տուր, որ դու ստանք, չկա ախպեր, հավել չունեմ, ծախեմ տամ, ոսկի էլ չունեմ, ծախեմ տամ, ոչ մի բան չունեմ, հող էլ չունեմ, ծախեմ տամ, ինչ անեմ ախպեր։